խնդիրը տարիներ շարունակ ծինծառայողների եւ նրանց հարազատների կողմից բարձրաձայնվել է, բայց այդպես էլ լուծումներ չեն տրվել։ Հետաքրքիր է, որ այս անգամ կարծես թե պատրաստակամություն կար խնդիրը լուծելու, վերջնական տարբերակը որը պիտի լինի, դուք հասկացաք այս քննարկումներից եւ կառավարության ներկայացուցչի եւ պաշտպանության նախարարության ներկայացուցչի այսպես խոսքերից, դիսկուրսից ինչ հասկացաք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել, որ այո, այս հարցը տարիներ շարունակ գոյություն ուներ։ Վերջին 2 տարվա ընթացքում ես անգամ ազգային ժողովում հարց ու պատասխանի ֆորմատով հայտարարությունների ձևաչափով բարձրաձայնել եմ հարցը, որ կան զինծառայողներ, ովքեր իսկապես ապրում են վարձով, սակայն վարձակալը չի համաձայնվում պայմանագիր կնքել եւ իրենք ստիպված են լինում այլ մարդու հետ պայմանագիր կնքել, այլ պայմանագիրը ներկայացնել պաշտպանության նախարարություն որպես վարձակալության փաստաթուղթ եւ դրա հիման վրա ստանալ փոխհատուցում։ Այսինքն ստացվում է, որ զինծառայողը փաստացի բնակվում է վարձով, բայց ոչ այն հասցեում, որի համար ներկայացրել է փաստաթուղթ, բայց նրան այսօր դատում են եւ կա մեղադրանք նրանց նկատմամբ, շուրջ 81 քաղաքացու նկատմամբ, զինծառայողի նկատմամբ ներողություն, քրեական հետապնդում է իրականացվում միայն այն բանի համար, որ իրենք ապրում են վարձով։ Սա աբսուրդ է։ Ես հետևողականորեն հարցը բարձրաձայնել եմ, հետևողականորեն գրություններ եմ ուղարկել եւ տարբեր գերատեսչություններին խնդրել եմ ուշադրություն հրավիրել այս հարցի վրա։ Եվ վերջին անգամ ստացա պատասխան զինվորական դատախազությունից եւ կարծեմ պարոն Մուրադյանն էր հենց ստորագրել իր փաստաթուղթը, այն մասին էր, որ այո, կա խնդիր եւ իրենք առաջարկում էին նաեւ լուծման տարբերակ։ Երբ որ ես հասկացա, որ պետական օղակներում արդեն սկսել են խնդիրը դիտարկել եւ խնդրի լուծման ահազանգ են հնչեցնում օրենսդիրին ուղարկված իրենց գրության մեջ, ես հասկացա, որ արդեն հնարավոր է կոնսենսուս ձևավորվի եւ գուցե հնարավոր է հարցը իսկապես տեղից շարժել։ Նույնիսկ դրա համար ես զիջման գնացի։ Իմ նախաձեռնությունը դրված է շրջանառության մեջ, բայց ես մեկ շաբաթով հետ եմ քաշել շրջանառությունից, որպեսզի այս քննարկումը ծավալվի եւ մենք գտնենք այն բոլոր թեկուզ բանալի բարերը, որոնք որ կենսագործունեության ընթացքում օրենքի որևէ խնդրահարույց կետ չեն առաջացնի եւ դրա հիման վրա նոր օրենսդրական նախաձեռնությունը դնեմ շրջանառության մեջ։ Առաջիկա 2 օրերին արդեն պաշտոնապես շրջանառության մեջ կդնեմ եւ կխնդրեմ արդեն այն ինչ որ այսօր դուք լսեցիք բոլոր ներկայացուցիչներին, կխնդրեմ նրանք տան գրավոր արդեն իրենց տեսակետը եւ այդ տեսակետները ամփոփելով արդեն ազգային ժողովը կկայացնի իր որոշումը։ Ես հուսամ, որ խորհրդանանում այլևս չի լինի որևէ մեկը, որ կկանգնի կասի, բայց գիտեք, այս խնդիրը, որ լուծում ենք, առաջանում է երկրորդ խնդիր։ Ես կարծում եմ, Հայաստանում չկա ավելի կարևոր խնդիր այսօր, քան զինծառայողներին որևէ իրավունքով կամ արտոնությունով օշտելը, որովհետեւ զինծառայողներին մենք ամեն օր պարտական ենք եւ մեր այսօրվա պայմաններում, երբ մենք չունենք նույնիսկ կահավորված առաջնագիծ, անմարդկային պայմաններում զինծառայողները իրականացնում են իրենց պարտքը եւ նրանք ունեն մեր հոգացության կարիքը։ Իսկ սպայական ավանների հետ կապված խնդիրներ, այսինքն սա հնարավոր չէ մեկ նախագծում տեղավորել, որովհետև կան սպաներ, ովքեր հերթագրված են բնակարան ստանալու եւ այլը, բայց էլի տարիներ շարունակ քաշքշուկի պատճառով չեն կարողան, թե սա արդեն այլ լրացուցիչ խնդիր է, որովհետև դա ուշադ մեծ խնդիր է, որովհետև ես խոսում եմ վարձակալության հիմունքներով ապրող զինծառայողների մասին եւ մենք որպես պետություն պարտավոր ենք զինծառայողներին փոխհատուցել, ընդ որում այսօրվա փոխհատուցման չափն էլ է քիչ, ժամանակի ընթացքում պիտի հասնենք նաև այս փոխհատուցման չափի բարձրացման, որովհետև եւ Երևանում եւ նաեւ մարզերում, ընդ որում արդեն Սյունիքում նույնիսկ մենք ունենք խնդիր, որ բնակարանների գներն իրականում վարձակալության ավելի բարձր են, քան տրվող փոխհատուցումը, եւ ժամանակի ընթացքում այս հարցն էլ պիտի բարձրաձայնենք, ու այս հարցն էլ ես հետևողական եմ լինելու, բայց ինչ վերաբերում է ավաններին, որոնք պիտի կառուցվեն եւ զինծառայողները ստանան իրենց հիմնական բնակարանները, սա լուրջ խնդիր է եւ այս մասով չգիտեմ ինչ քայլեր են իրականացվում կառավարության կողմից։ Ես նպատակ ունեմ, բայց հավանաբար մյուս տարվա մեջ արդեն այս հարցով էլ մեծ քննարկում կկազմակերպենք եւ դուք ականատեսը կլինեք, թե ինչ է կատարվում, ինչ պլաններ ունենք։ Ես ինքս ունեմ մի քանի առաջարկություններ այդ թեմայով, որ մենք հնարավորինս արագ եւ հնարավորինս շատ բնակարաններ կառուցենք, ընդ որում ոչ բոլորը միայն պետ բյուջեի ծախսերի հաշվին, հնարավոր փոխհատուցման տարբերակներ կան, որոնք ես կառաջարկել եմ։ Ես Հովհաննես Քոչարյանը առաջարկում էր փակ ռեժիմով անցկացվի քննարկումը, այն բաց ռեժիմով ամեն դեպքում անցավ։ Խնդիրն ինչու՞ն էր, ինչ որ բանկ
որ պետք է լինի թաքցնել, դուք հասկացաք դիվիջ քորոշումը ինչու։ Ես կարծում եմ այստեղ սովորույթի հարց է ընդամենը, որ պաշտպանության հանձնաժողովը մշտապես իր նիստերի աշխատանքային քննարկումները դրամ փակ ռեժիմով է իրականացնում եւ երբեմն նաեւ հանձնաժողովի նիստերը, ու նրանք խնդիր ունեն ինչ որ գաղտնիքների հետ առնչվելու, բայց մենք մարդու իրավունքների պաշտպան, ես գլխավորում եմ մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովը եւ մեր հանձնաժողովը ամենաբաց ու ամենաթափանցիկն է ու այդպեսին պիտի լինի։ Եվ հետևաբար ես չհամաձայնեցի առաջարկի հետ եւ շարունակեցի պնդել ու քննարկումը իրականացնել բաց ռեժիմով, որովհետեւ ես չունեմ որևէ բան թաքցնելու եւ մենք չենք բախվում որևէ պետական կամ ռազմական գաղտնիքի։ Մենք ընդհանրապես քննարկում ենք զինծառայողների իրավունքների իրացման խոչընդոտները եւ այդ խոչընդոտները վերացնելու համար ես ուզում էի, որ նույն զինծառայողը նայեր եւ ուղի եթերը եւ հետո, չգիտեմ, տեսանյութերով ինքը նայեր եւ տեսներ, որ գերատեսչությունը ինչպես է վերաբերում իր իրավունքներին առնչվող հարցերին։ Եվ մարդիկ արդեն իրենք պատկերացում կկազմեն, որ գերատեսչության մասին ինչ կարծիք պետք է ունենան։ Մտածում եմ, հիմա որքան է նշված, որ քիչ է վերջին անգամ բացացել 2019 թվականին։ Փոխհատուցումները տարբեր են, ես հիմա հստակ թիվ չեմ կարող ասել, որովհետեւ Երևանը այլ է, մարզերը այլ են, ընդ որում տարբեր մարզեր այլ գումար են նախատեսվում, բայց հստակ կառավարության կարգում ֆիքսված է բավականին մանրամասն, որ եթե զինծառայողը ամուսնացած չէ, իրեն այլ փոխհատուցում է տրվում, եթե ամուսնացած է, ունի 1 երեխա, այլ փոխհատուցում է, եթե բազմազավակ է, այլ, այսինքն այդ բավականին ճկուն եւ բավականին մանրամասն գրված է փոխհատուցման կարգը, եւ այստեղ ես չեմ ուզում որևէ փոփոխություն անել, որտեւ իսկապես դա կենսունակ է։ Մենք ուղղակի խնդիր ունենք գումարների բարձացման, որը ասում եմ, թերևս երկրորդ փուլի իմ համառությունը պիտի ես դրսևորեմ, երկրորդ փուլում արդեն այս հարցը թող կարգավորվի, նոր կմտածենք արդեն բնակարանների վարձի փոխհատուցման գումարը, ինչ եղանակով կամ որ օղակից պետք է կրճատում իրականացնենք, որ այնտեղ ավելացնենք գումարը։ Նախորդ անգամ դուք առաջարկությամբ հանդես եկել, որ արտահերձ ինձարայողների բուրս սպասարկում իրականացվի, եւ կարծես թե իշխանության կողմից դա չընդունվեց, ներկայացված հիմնավորումներ արդյոք օգացրեց դուք։ Բացարձակ, գիտեք, ես զարմացած եմ օղակի, որ իմ նախաձեռնությունը չընդունվեց ու չընդունվեց ամենաանհեթեթ պատճառաբանությամբ։ Ասում եմ, մենք չենք ցանկանում, որ զինծառայողը անհավասար պայմաններում լինի, եւ եթե մենք զինծառայողին արտոնություն ենք տալիս, պետք է տանք, չգիտեմ, մյուս խավերին, այդ թվում նաեւ ձեզ մատնանշված լրագրողներին, իրավաբաններին եւ այլն։ Բայց ես կարծում եմ, որ հասարակության բոլոր խավի ներկայացուցիչները, այո, պետք է իրենք ավելի քիչ սահմանափակ հնարավորություններ ունենան, քան զինծառայողները, որովհետև մենք պարտք ենք զինծառայողներին, ու մենք ցանկացած մեր վերաբերմունք պիտի լինի ընդգծված։ Եվ իմ օրինագիծը ոչ լրացուցիչ բեռեր բյուջեի համար, ոչ լրացուցիչ խնդիրեր առաջացնում պետ բյուջեի, ոչ լրացուցիչ խնդիրեր առաջացնում կազմակերպչական որևէ առումով խնդիր չէր պարունակում։ Ընդհանրապես վերաբերմունքն է դրսևորում, թե ինչ վերաբերմունք է ցուցաբերում պետությունը զինծառայողի նկատմամբ։ Մենք ասում ենք, որ շատ երկրների օրինակներ, ես դրա մասին դեռ ազգային ժողովի լիագումար նիստերին հացքում կխոսեմ, շատ երկրներ այնքան մեծ արտոնություններ են տալիս իրենց զինծառայողներին, նույնիսկ երկրներ կան, այո, որ զինծառայողը ներս է մտնում, կանգնում են մարդիկ, իսկ մենք տարական հարգանք չենք ուզում դրսևորել զինծառայողի նկատմամբ, ել չեմ ասում, որ որևէ մեկը հանկարծ փորձի, այսպես ասեմ, պատկերացնել, որ հնարավոր է ինքնակամ քաղաքացիները իրենց հերթը զիջեն զինծառայողին։ Իհարկե դա կլիներ լավագույն տարբերակը, եւ ես այսօր նախաձեռնությունը անելու անհրաժեշտություն չէի ունենա, բայց քանի որ ես տեսնում եմ հիվանդանոցներում ուսադիրներ կրող սպան ժամերով հերթ է կանգնում, ել չեմ ասում օրերով են հերթ կանգնում, 14 օր իրականացնում են իրենց ծառայությունը առաջնագծում, իջնում են 14 օրվա ընթացքում, պետք է իրենց առողջական խնդիրները կարգավորեն, որ նորից հետ գնան առաջնագից, եւ այդ 14 օրվա ընթացքում ազատ։ Իրենք չեն հասցնում բուժման հարցերը լուծել, որովհետև գնում են MRT հետազոտության համար հերթագրվեն, ասում են դու գնա 10 օրից արի հերթագրվի, որ 40 օրից քո MRT հետազոտությունը իրականացվի, կամ գնում է բժշկի հերթ է կանգնում Սյունիքից եկած զինծառայողը, դե ասում են հերթ կանգնի, ինչա պատել, հերթը կանգնում, կանգնում, այդ օր հերթը չի հասնում, որ մտնի բժշկի մոտ, մնում է հաջորդ օր, այսինքն հարցեր են, որոնք որ պետք է հրատապ լուծում պահանջեն։ Ես ինչու եմ այս հարցը բարձրացնել, որովհետև ես նկատում եմ, որ ցանկացած հիվանդանոցում, իսկ մեր հիվանդանոցների մեծ մասը մասնավոր են, բայց նաև պետական հաստատությունների կարող եմ նույն բանը փաստել, պետական պատվերով
սպասարկվող քաղաքացիների, առավել եւս ինտերնետային նկատմամբ չկա հատուկ վերաբերմունք։ Նրանք առանձնահատուկ վերաբերմունք են ցուցաբերում վճարունակ քաղաքացիների նկատմամբ։ Այսինքն, եթե քաղաքացին վճարունակ է, ինքը գումար է տալիս, այ արտահերտ նա պիտի մտնի։ Իսկ պետպատվերը թող սպասի։ Այս վերաբերմունքն է մեր երկրում, ես ուզում եի փոխել հակառակը, ինչը իշխանությունը չհամաձայնի։ Եթե բյուջեի վրա դա հետ, եթե բյուջեի վրա դա ազդեցություն չեր ունենալու, ի՞նչն է պատճառը, որ մերժվեց։ Կախական վերաբերմունքը, որ ընդդիմության ներկայացրած նախագծերը մերժվեց։ Չեմ կարող դա պնդել, բայց միանշանակ է, որ իրենք ասում են, մենք բոլոր քաղաքացիները մեզ համար հավասար են։ Իսկ ես էլ ասում եմ, ոչ, հավասար չպետք է լինեն։ Զինծառայողը պիտի լինի արտոնյալ, ու դուք պետք է որպես պետություն այդ արտոնյալ կարգավիճակը ֆիքսեք։ Դե հիմա չեն համաձայնում, ասում են, ոչ, զինծառայողը թող գնա հերթ կանգնի, ինչպես մյուս բոլորը։